Իսկ դուք հավատո՞ւմ եք ձմեռ փապին, չգիտեմ, չեք մոռանում անպայման դնել լայք ու բաժանորդագրվել։ Եվ շնորհավոր ձեր նոր տարին։ Այս երեխան տեսավ պատուհանից ձմեռ փապին, չգիտեմ սարկած է թե չէ, բայց ես սա վերցրել եմ հայ յութուբերներից, այս վիդեոն հատուկ ձեր համար, ժողովուրդ ջան։ Ուրեմն, ինչպես տեսնում ենք, այս մարդը թաքուն նկարել այս ձմեռ պապին, և ես չգիտեմ, մեկ հավատում եմ, մեկ չեմ հավատում, բայց դե ձեր կարծիքը գրեք։ Ան, օրինակ, տեսախցիկով ֆիքսել են այս ձմեռ պապին, նա իրական տեսքով, կարող է սարկածա, ինչա, բայց չգիտեմ, կարող է և սարկած չլինի, կյանքում ամեն ինչ հնարավոր է, ու հաջորդը լինում է, որ ձմեռ պապը թռում է շենքի մոտով, ու հաջորդը լինում է, որ այս մարդը թաքուն նայում է այստեղ և տեսնում է ձմեռ պապին, չգիտեմ, դուք հավատում եք թե չէ, բայց կիմանանք ձեզ այս վիդեոն։ Նայք, հիմա նա թաքուն մտել է, երևի սա Ամերիկայում է կամ Լապլանդիայում, չգիտեմ, ու այնտեղ նա դնում է նվերները, նա խոսեմ, որ անպայման դրեք լայքը ու բաժանորդագրվեք, ես 50%-ով հավատում եմ, 50%-ով չէ, այդ արդեն չգիտեմ, դուք հավատում եք թե չէ։ Լավ, իսկ Ձյունանուշին չեմ հավատում, ես այս մարդը նկարում էր։ Լավ, հիմա սենց հեսա նվերները բերում է, դնում է, բայց կարող է և սուտ լինի, և իրական կամ սարկած, չգիտեմ, ամենայն դեպս ես կփորձեմ, տենանք սուտ է, սուտ չի։ Լավ, ժողովուրդ ջան, ան, հեսա նասկիների մեջ էլ ադնում, ոնց որ այսօրվա վիդյոն ձեր համար շատ հետաքրքիր է լինելու, ընենց որ դրեք լայքը ու անպայման բաժանորդագրվեք ալիքին, ու սենց հեսա այս մարդն է նկարում, ուղղակի ուրիշ տեղերից եմ վերցրել այս վիդյոն, հեսա անպայման հիշեք ժողովուրդ, գրեք ձեր կարծիքը կոմենտներում, լավ, անցնենք առաջ։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ ինձ հավատացեք ու լայք եք ու դրեք։ Ժողովուրդ, կատակը մի կողմ, ինձ թվում է, որ էսի սովետի վախտ են նկարել, որովհետև նայեք ինչ մութը, այն վաղ տենց բաներ չի եղել, նայեք ձմեռ պապը ըստ է շարունում է վիդյոները, լավ, շատ խոսացի, երևի ձեզ խանգարեմ, հանգիստ վայելեք վիդյոն։ Հետաքրքիրը, որ ձմեռ պապին գնում է օդի միջով, ուշադրություն, գնում է օդի միջով, նայեք ինչ սիրուն է, կարող է, դե ինձ թվում է, որ էսի իրականը, նայեք, երևի եթե տեսարներ դուք տեսած կնեք, եթե ծամանոթը կռում է, նայեք ինչ սիրուն է, նայեք ինչ սիրուն է, ես է որ մի օր չգիտեմ, տենամ կասեմ ձեզ, նայեք, լավ, անցնենք հաջորդ։ Ու ավելի հետաքրքիր, որ ինքը ավելի մոտիկից է գնում ու չես մոռանում անպայման դնել լայքը ու բաժանորդագրվել ալիքին, տենց ժողովուրդ անպայման դնում եք լայքը ու բաժանորդագրվեք, հուսով եմ դուր եկավ, ցտեսություն։